Gjurgjan Kaskat, Canka Cac Hamematutsum, merok tine. Բոլորով կարող եք, չէ՞ հայր մեր ասել։ Այո։ Բարձրաձայն, որ բոլորը լսեն։ Եմ ինչև աշխարհի հերավոր ծայրերը մեր աղոտն առաստված լսելի լինի։ Օրդնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Հայր մեր, որ եկիցես, Սուրբ Գեղիցի անուն քո, եկեցե արքայություն քո, Գեղիցի կամ քո, որպես հետքինս երկրի, սսած մեր հանապազոր, տուր մեզ այսօր, և թող մեզ պարտիս մեր, որպես և մեկ թողում մերոց պարտականած, Եմ մի տանի ես մեզի փորձություն, այլ կրկյած մեզի չարե, զիգոյ արգայություն և սորություն և արգ հարիտյանս։ Սրենիներ, սիրելի հայորդիներ, սիրելի ուխտավորներ, որ այսօր ձեր քայլերն ուղել եք դեպի Սուրբ Էջմիածին, աղոթական ձեր միությունը բերելու այս մեծի պահոց օրերին, երբ 40-օրյա ապաշխարության շրջան է, երբ ամենքիս խնդրանքն ու հայցն է առաստված մեր ինքնակնության և անդրադարձումի խոհերով։ Սուրբ Էջմիածինը համայն հայության հոգևոր կենտրոնն է։ Եվ այսօր դուք, որպես այդ համայն հայության ուխտավորաբար այստեղ գտնվող հայորդիներ և դուստրեր, եկել եք, որպեսի աղոտ բարձրացնեք, և իմ հրավերն ու խնդրանքն է յուրաքանչյուրիդ, որ այսօր և այս պահին և հետ այսու յուրաքանչյուրիս աղոտքը բարձրանա մեր հայրենի երկրի ապահովության և պահպանության համար, նրա յուրաքանչյուր զավակի բարորության համար, հայոց բանակի և նրա զորականների պահպանության համար, ովքեր որ հսկում են մեր անդորը և տիրոջ օրդության ներքո, տիրոջ օգնականության պահպանում են մեզ։ Մեր աղոթքը բարձրացնենք այն բոլոր նահատակների, հոգիների հանգստյան համար, ովքեր որ իրենց կյանքը բաշխել են, տվել են, որպեսի մենք կարողանանք խաղաղ և հանգիստ ապրել։ Մեր աղոտքը շուտապույտ հապակինության այն բոլոր հայորդիների համար, ովքեր որ իրենց սխրանքի արդյունքում դժվարություն ունեն քայլելու, ուխտավորաբար Էջմիածին գալու և գանված են անկողմին։ Շուտապույտ ազատման խնդրանքով առաստված հայցենք էլ ավելի տոկունություն և ամրություն այն հայորդիներին, ովքեր որ գերության մեջ են։ Եվ առավել ևս հայցենք առաստված իր ողորմության ներքո պահի ու պահպանի նրանց, և նաև շատ-շատեր, ովքեր որ անհայտ կորած են, խնդրենք և միանանք նրանց ծնողների ու հարազատների աղոտներին, որ միանան իրենց ընտանիքներին։ Այսօր եկեղեցին դուք եք, որովհետև միայն քարեղեն
կառույցը չէ որ եկեղեցին է, այլ այն աղոթական եւ Տիրոջ անունով հավաքված անձինք, ովքեր իրենց ներկայությամբ կենթանի են պահում եկեղեցին եւ այսօր սիրելի հավատացյալներ եւ սիրելի ուխտավորներ, ուզում եմ խորին շնորհակալություն հայտնել ձեզ, որ այս պահին այստեղ եք եւ ձեր աղոթքով զորակից եք Մայրաթորի միաբանությանը, հոգեորականներին եւ ամենայն հայոց հայրապետին, նորին սուրբ փոծություն Տեր Գարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսին, ում օրդությունները եւ աղոթներն եմ փոխանցում ձեզ ամենքիդ, որ եկել եք այստեղ վերանորոգվող Սուրբ Էջմիածնի հովանու ներքո աղոթ բարձրացնելու, եւ նաեւ ուրախ ավետիստ ունեմ ամենքիդ հայտնելու, որ որոշում կայացվեց եւ արդեն ծանուցվել է, որ այս տարվա սեպտեմբեր 28-ին եւ 29-ին պիտի կատարվի յուրաքանչյուրիս համար այդքան սպասված Մայր տաճարի վերահոցումը եւ Սրբալույս Միրոնի օրդությունը։ Փառք տանք Աստծուն, փառք տանք Աստծուն, որ այդ օրերը հնարավոր պիտի լինեն, եւ ինչպես որ նախորդիվ բոլորիդ հայտնի պատճառներով հետաձգվեցին, այդպիսի առիթներ Տիրոջ օրդությամբ այլևս չպիտի լինեն, եւ մենք առիթը պիտի ունենանք արդեն իսկ վերահոծված Սուրբ Էջմիածնի Սուրբ Խորանից հաղորդություն ստանալ եւ նոր օրդնված Սրբալույս Միրոնով պիտի արդեն բոլորի զավակները նոր դրոշտ տանալ մկրտության ժամանակ։ Բազում եկեղեցիներ պիտի հառնեն այդ նորաոց Միրոնով սրբագործվելով, եւ շատ միջոցառումներ պիտի կազմակերպեն։ Հավատում եմ, եւ դուք էլ վստահ եմ, որ հավատում եք եւ վստահ եք, որ այդ ամենը պիտի լինի։ Այս պահին, սիրելիներ, պիտի խնդրեմ միասին երգենք ամեն հայի սրտից բխած։ Վստահ եմ, որ շատերդ գիտեք, եւ մեզ հետ ձայնակից պիտի լինենք։ Ամեն հայի սրտից բխած, լսիր այս այն հող Աստված, երկար կյանքում հայաց, Տեր ողորմյա, պահպանիչ եւ հույս հավատացելոց Քրիստոս Աստված մեր, պահյա, պահպանյա եւ օրհնյա, առաջիկացյալ ուխտավոր ժողովուրդս, այլև ձեկեղեցիս Հայաստանիայից, ըստ Հանրապետություն Հայաստան եւ Արցախ աշխարհած
եւ ժողովուրդն հայոց, այլեւ զբանակն եւ զորականս եւ հավատավոր ժողովուրդս իսփյուրս աշխարի, ընդհովանյավ սուրբ եւ պատվական խաչի Վրդովի խաղաղության, բրկյա եւ ազատյա հերևելի եւ հաներեւույթ թշնամուին, արժանաւորյա գողության փառավորել, ըստ քեզ ընդհոր եւ ընսրփո հոգվույթ, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն ուխներդ ի կատար։ Եվ այս պահին, սիրելիներ, քանի որ մայր տաճարը հակ է, մեր աղոթները եւ մեր խնդրանքները առաստված բարձրացնում են մեր հավատացյալները մայրաթոր Սուրբ Էջմիածնի տարածքում գտնվող սրբոց հրեշտակապետաց եկեղեցում եւ Սուրբ Արթան եւ Սուրբ Հովանես մատուռ մկրտարանում։ Այնտեղ է, որ կարող եք գնալ ձեր աղոթները բարձրացնել, ձեր մոմը վառել եւ այնտեղ հոգեորականները կսպասեն ձեր յուրաքանչյուրի համար կրկին աղոթ բարձրացնելու, պահպանիչ աղոթ կասելու յուրաքանչյուրի եւ օրհնելու։ Եվ խնդրանքս շարունակել աղոթ բարձրացնել մեր ժողովրդի համար, հայրենի մեր երկրի համար եւ Սուրբ Էջմիածնի պայծառության համար։ Եվ գիտենք, որ Սուրբ Էջմիածնին եւ մեր հայրենիքը պիտի շարունակեն ապրել հազարամյակներ, քանի որ ունեն ձերպես հավատավոր զավակներ, հավատավոր ուխտավորներ եւ դեպի ապագան նայող հայորդիներ եւ հայդուստրեր։ Աստված պահապան ամենքիդ եւ հայոց հայրապետի օրդություններն ու աղոթները յուրաքանչյուրի հետ, այժմ եւ միշտ, եւ հավիտյանս հավիտենից, ամեն։